պետականության ինքը խարխլող հակասություններ ունեն ներեթնիկական բնույթ, ուղղակի իրենց տեսակի մեջ մի քանիսն են, այսպես դասական բնիկ ազգերի հակասություններն են, Անդրկովկասի թուրքերի հետ եւ նոր հակասություն պայմանավորված արևմտյան Ադրբեջանի, ես նկատում եմ Հուսային Արցախի ու Ուտիկի ուտիկը, որը օկուպացված է Ադրբեջանի կողմից, այդ տարածաշրջանը քրդացնելու մասին։ Նոր վերաբնակեցված քրդերի եւ Անդրկովկասի թուրքերի հակասությունների մասին։ Բնիկ ազգերը ամեն մեկը ունի իր ուրույն մշակույթը։ Անդրկովկասի թուրքերն այստեղ անկոչ հյուրի կարգավիճակով հայտնվել են դարեր առաջ, քմաճուիկի վերումով պատմական դարձել են տիրապետողի կարգավիճակում այդ երկրում։ Ներստա չի կարող ընդվզում առաջացնել։ Ռուսաստանում ամեն ինչ արվում է որպիսի պետական կազմավորման, կազմականդման ավանականությունն է մեծանում։ Գիտեք ինչ, ես առաքնունեցել եմ ասել, որ 94-ին Անդրկովկասի թուրքերի բախտը բերեց նրանով, որ իրենց այդ արեստական պետական կազմավորումը լիովին չմասնատվեց, մասնակիորեն մասնատվեց, անջատվեց ամենաակտիվ եւ ամենապաշտոնար հատվածը, հայաբնակ, հայոց հայրենիքի մի մասը, ուրեմն անկախացած այլ ազգերի, բնիկ ազգերի էթնիկ ինքնագիտակցությունը, ինքնակազմակերպման մակարդակը թերևս բավարար չէր 90-ականների սկզբին պայքարի դրոշ բարձրացնելու եւ հաջողության հասնելու համար։ Հիմա իրավիճակը այլ է եւ քանի որ այսօր ոչ ոք չի կարող խոսել Հայաստանի դեմ, Հայաստան ասելով ես նկատի ունեմ եւ Հայաստանի Հանրապետությունը եւ Արցախը ռազմական երաշխավորված հաղթանակի մասին եւ ավելի մեծ հավանականությամբ կարելի է խոսել երաշխավորված պարտության մասին ադրբեջանական բանակի, ապա իհարկե այս զարգացումները կխթանեն Ադրբեջանի կազմալուծման գործընթացը։ Եվ հենց դրա համար է, կարծում եմ, հենց այդ է պատճառը, որ այնուամենայնիվ Ալիևյան պլանը խոսքից գործի չի անցնում, կարծես թե վերջին շրջանում ագրեսիվ հրետորաբանությունն էլ մի փոքր նվազել է, թեև իհարկե հայատյացության խարոշչությունը անընդ մեջ կա եւ անընդհատ է լինելու։ Սա ներքաղաքական պլանում որոշակի ուրեմն խնդիրներ լուծելու միջոց է, հասարակության ուշադրությունը շեղելու առումով, բայց կարծում եմ, որ այնուամենայնիվ չթերագնահատենք նախագահ Ալիևին եւ ես չեմ կարծում, որ այս պարագայում նա կգնա արկածախնդրության։ Իսկ հիմա պատերազմը վերսկսելը նշանակում է գնալ արկածախնդրության։